Օրինակ, աշխատանքի մտնելուց ռեզյումեում գրեն՝ դու գողական ես, դու սեկտայի մեջ կաս, առաքելական եկեղեցի ա, գողական ես, ինչ ես, աթեիստ ես, հələ ասա մարդ իմանա, այս սրանց դեմը առնել ա պետք։ Սրա մեղավոր են եկեղեցին ա մյուսը, ամենամեծ մեղավորներից մեկը։ Դուք որ նայեք, բոլոր գողականների գերեզմանակարերի վրա խփած ա իրեք հատ Հիսուսի արտետ խաչը են, Հիսուսը ու կողքը երկու ավազակ։ Սա իրանց բանն ա, մխիթարանքն ա, սա իրանք իրանց փառաբանում են այս ձև։ Տեսեք, ասում են, Հիսուսը խաչվեց երկու օզզի տղու կողքը արանքում, ավազակի։ Դրա համար եկեղեցին տերդերը ամենամեծ քիփ ընկերն ա բանին, գողականին։ Երկուսն է չպետք ա պսակվեն, այ կարևորը։ Տես, համ տերդերը չպետք ա կուսակրոն լինա, համ էլ գողը, զագոննի գողը, ճշտի ասպետը։ Երկուսն էլ ասենց։